Ցավոք, տեղի ունեցավ այն, ինչը ես մտավախություն ունեի, որ տեղի կունենա. 44 հոգին, ովքեր ստորագրություն էին դրել, այդ մարդիկ էլ քվեարկեցին փաստորեն երևի Հայկ Մարությանի դեմ և նոր քաղաքապետին կողմ և ընտրեցին իրենց համար նոր քաղաքապետ։ Ձեր հետագա քայլը, դուք երեկ մեզ հետ զրույցում ասացիք, որ կգնաք Մարությանի հետ։ Անկեղծ ես մտադրություն ունեի լքելու, այստեղ շատ դժվար է գտնվել, քանի որ ես Հայկ Մարությանի հետ եմ եկել, Հայկ Մարությանի հետ եմ խոստումն էլ տվել երևանցիներին, բայց կարծում եմ քաղաքապետի հետ զրուցելու կարիք կա և հասկանալու, որովհետև վերջովերջով այս շենքում Երևանի հարցն է լուծվում և մենք տեսնում ենք, որ նաև ընդդիմության կրիզիս ունենք շենքում, քանի որ ընդդիմությունը քվեարկում է իշխանության, կրկնում եմ, քաղաքական որոշման օգտին, ինչը աննորմալ է ինձ համար, անկեղծ։ Եվ ես տեսնում եմ, որ այստեղ ընդդիմություն չկա։ Կարծում եմ, մենք մարդիկ, որոնք որ դեմ էին այս խայտառակ գործընթացին, պետք է հավաքվենք, հասկանանք մեր անելիքը ինչ է և որոշում կայացնենք։ Ձեր քննադատականը կարճ, ինչպես կբնութագրեք տեղի ունեցածը։ Եթե կարճ, ԿՊ-ն հանեց Երևանի քաղաքապետին և ընտրեց ԿՊ քաղաքապետ։